Je vous parle d'un temps que les moins de 20 ans ne peuvent pas connaître. Montmartre en ce temps-là accrochait ses lilas jusque sous nos fenêtres. Et si l'humble garni qui nous servait de nid ne payait pas de mine, c'est là qu'on s'est connus, moi qui criais famine et toi qui posais nu. Ամբողջ աշխարհի հայրը այսօր համախմբված գողում են ցեղասպանություն։ Մեր հայ ազգը իրոք շնորհակալ է բոլոր այն մարդկանց, որոնք որ ընդունում են այդ փաստը եւ աջակցում են այդ ամենին։ Ակցիան լինելու է շնորհակալություն զուտ, որ թղթերի վրա պետք է գրվեն ուղղակի շնորհակալական խոսքեր եւ հավաքվեն, կուտակվեն եւ տրամադրվեն դեսպանատան աշխատակիցներին, որից հետո արդեն պարզ կլինի, թե իրանք ինչ նպատակներով դա կօգտագործեն։